հեռանկարը։ Շնորհակալություն։ Անցնենք հարցերին, կան հարցեր։ Խնդրեմ 5-րդ ալիք։ Պարոն Աբրահամյան, ամեն դեպքում Փաշինյանի տավուշացից հետո 1 ամիս է անցել, և հիշում եք այդ ժամանակ ասաց, եթե չհանձնենք 1 շաբաթ հետո, այսպես պատերազմ կլինի, Փարքասու պատերազմ չեղավ, չնայած այսպես տարբեր կրակոցներ կան։ Ինչ կարող ենք եզրակացնել։ Դա ուղղակի այսպես Փաշինյանի հայտարարություններ ընդեղ մարդկանց տեսակետները լսելու, արձագանքը լսելու, թե ինչ որ բան է փոխվել, այսպես նաև Ադրբեջանի հետ կապված, որ ամեն դեպքում այդ այսպես ագրեսիայի չդիմեց Ադրբեջանը, որպեսզի կարողանա ինչպես իշխանությունը պնդում իր պատկանելի քողերը վերցնել։ Ինչ է փոխվել, որ Փարքասու 1 ամիս անցել է, մենք թե ամեն դեպքում այստեղ գործընթացներն են որոշ չափով տորպեդահարել այն, ինչ պետք է տեղի ունենա։ Շնորհակալություն։ Այստեղ ամենավտանգավոր հանգամանքը այն է, որ Հայաստանի իշխանությունները սեփական ժողովրդի հետ խոսում են շանտաժի, սպառնալիքի և ահաբեկման եղանակով։ Այսինքն մարդուն հետ գնում են իբրև թե երկխոսություն ծավալելու, իրավիճակ ներկայացնելու, բայց դա այլ ձև, քան ահաբեկություն կամ ահաբեկչություն որակել պարզապես չեմ կարող։ Եթե դա լիներ որևէ փակ քննարկում և որևէ մարդ դուրս գար և նկարագրեր իրավիճակը, կամ որևէ հասարակական քաղաքական գործիչ այդ իրավիճակը որպես վերլուծություն ներկայացներ, մեր հասարակության կարծում քիչ մասը երևի կհավատար, մտածելը բայց ինչպես կարելի է գնալ այնտեղ, հասնել, ըստ էության հայտարել, որ գիտեք, եթե պատրաստ լինի մեր բանակն էլ պատրաստ չէ դրան, այսինքն բանակին այդպիսի ծանր արված հասցնելը հակապետական, այս իշխանության հակապետական գործնություն ոչ եզակի դրսևորումներից մեկն է, որովհետև այն մարդիկ, ովքեր առնչում են զինված ուժերին, ովքեր առհասարակ տիրապետում են զարկերակին զինված ուժերի հետ կապված, իրենք լավ գիտեն, որ ինչպիսի ազդեցություն ունենում ցանկացած հայտարարություն մեր զինծառայողների բանակին վերաբերող, և հետագայում դա ինչ կարող է ծանր հետևանքներ ունենալ նույն բանակի հետ կապված։ Երկրորդ հարցադրման, ձեր հարցադրման մասով ասեմ, ես կարծում եմ, որ այն հարցումները, որոնք հրապարակվեցին, բնականաբար իշխանությունը ևս պարբերաբար ներքին փակ հարցումներ է անում, հասկանալու թե իր տարբեր նախաձեռնությունների հետ կապված հանրությունը ինչպես է արձագանքում այն հարցումներին, որին ես եմ ծանոթ, եթե չեմ սխալվում, դրանք նաև հրապարակվեցին, մեր բնակչության ճնշող մեծամասնությունը դեմ է այսպես կոչված սահմանային ճշգրտումների այն տարբերակին, որը առաջ է քաշում իշխանությունը։ Ինչի եմ ասում այսպես կոչված, որովհետև կոնկրետ այդ 4 գյուղերի հետ կապված գործընթացը որևէ ձև սահմանազատում, սահմանագծում համարել պարզապես չեն կարող, ըստ էության դրանով զբաղվող փոխվարչապետի Գրասենյակը ևս հայտարարեց, որ ըստ էության այնտեղ սահմանազատում տեղի չի ունենում, և բնական է, որ այս տեսանկյունից ներողություն, այլ բան, քան դա միակողմանի զիջում համարել պարզապես չէին կարող։ Եվ հիմա իշխանությունը համարում է, որ այն նախաձեռնությունները, որոնք կարող են ծանր հարված հասնել իր պրոցեսին, բնականաբար դա նաև հղի է իր իշխանության և իշխանության պահպանման այդ հանգամանքով, և բնական է, որ այս գործընթացը դրանով պայմանորոս պետք է ձգձգվեր։ Ես մեկ բան էլ եմ ուզում ավելացնել, նաև եթե վերցնենք բոլոր այն նախաձեռնությունները, պայմանական այս տարի սկզբից, որոնք եղել են, դրանց հետ կապված էլ կան փակ հարցումներ, և համոզված եմ, որ դրանց արդյունքների ծանոթ են նաև իշխանությունները, գոնե իրենց վերին էշելոններում, և այն նախաձեռնությունները, որոնք մի մասը թվացել է, թե կենցաղային է, հասարակական տարբեր նշանակություն ունեցող հարցեր են, բայց դրանց ճնշող մեծամասնության նկատմամբ մեր հանրության վերաբերմունքը եղել է ծայրեղ բացաբար, և կարծում եմ, որ սա է հիմնական խնդիրը, որ իշխանությունը փորձում է նաև այս փուլում այդ իրավիճակը որոշակի շտկել, դաշտ մտցնել մեզ թվով կեղծիքներ և նաև կեղծ օրակարգեր։ Իդեպ այդ կեղծ օրակարգերից մեկը այս վերջին զեկույցի շրջանակներում տեղի ունեցած ելույթներում այդ իրական Հայաստան և պատմական Հայաստան այդ կեղծ դիլեմանը, և ես համոզված եմ, որ դա դաշտ է հրվել հենց նրա համար, որպեսզի այդ արհեստական օրակարգերով փորձվի այն ճշմարտությունները ետին պլան մղել։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Աբրահամյան, իշխանությունը շարունակում է պնդել, թե առանց իրավական հիմքերը ֆիքսելու որևէ գործընթաց տավուշի այդ հատվածում տեղի չի ունենա։
ինչու սա ձեզ չի համոզում, ձեզ նկատում եմ ընդդիմությանը, որովհետև բոլոր ընդդիմադիրներն են պնդում, որ ամեն դեպքում միակողմանի պրոցես է տեղի ունենալու։ Շնորհակալություն։ Ամենավտանգավոր բանը, որ այստեղ ֆիքսվել է, հետևյալն է. Եթե կա իրական սահմանազատման, սահմանագծման գործընթաց, ապա ի սկզբանե Հայաստանի իշխանությունը չպետք է տարբեր գյուղեր հայտարարել որպես ադրբեջանական և նոր միայն դրանից հետո սկսեր խոսել դելիմիտացիա դեմարկացիայի գործընթացից։ Ինչի համար եմ սա ասում, որովհետև տեսեք, հատկապես այսպիսի պրոցեսները կարող են բավական երկարատև գնալ, բայց իշխանությունը իր քայլն արել է և ըստ էության լեգիտիմացրել ադրբեջանական հնարավոր ագրեսիան Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Այսինքն դեմարկացիան ինքնին ենթադրում է բանակցություններ։ Եթե դելիմիտացիայի ժամանակ դրանք իրավական հիմքերի, քարտեզների ամրագրումներն են, ապա դեմարկացիան կոնկրետ հողի վրա աշխատանքն է, որը ենթադրում է նաև բանակցություններ։ Ինչով է սա շատ կարևոր։ Սա շատ կարևոր է նրա համար, որովհետև դասական առումով միջազգային պրակտիկան նաև առաջին հերթին նկատի ունեմ։ Կողմերը իրար հետ բանակցում են, թե եթե նույնիսկ այս հատվածում կան հատվածներ, որոնք այս գյուղի համար կենսական անհրաժեշտություն են, ապա այդ կենսական անհրաժեշտության պայմանական 500 քառակուսի տարածքը տրվում է այդ պետությանը, մեկ այլ հատվածից 500 քառակուսի տրվում է մյուս պետությանը։ Այսինքն ըստ էության կա որոշակի տրամաբանություն, որ ամրագրված է, որը միջազգային պրակտիկայում օգտագործվում է, բայց իշխանությունը գնում է վատարագույն ճանապարհով։ Հիմա որ այդ իշխանությանը ասում ես, բայց ինչ ես գնում ամենավատ ճանապարհով, ասում են, որովհետև կռիվ կլինի։ Բա ասում ես, բանակին թիրախավորում եք, բանակի մարտունակությանը կասկածի տակ եք դնում։ Բա 6 տարի է դուք եք, չէ՞, իշխանության։ Սա 18 թիվը չի, 19 թիվը չի, 20 թիվը չի, որ ինչ-որ բաներ փորձես սրա կամ նրա վրա փաթաթես, ասես գիտես, դա իմ մեղք չէ։ Մի իշխանություն, որը 6 տարի է պետության ղեկինը, երբ որ գալիս է ասում է, գիտեք, եթե Ադրբեջանը հարձակվի, ապա մեր բանակը իր խնդիրը չի կարող լուծել, դա պարզ գնահատականն է նրա իշխանության, նվազագույն անվտանգության ուղղությամբ իրականացված քաղաքականության և վառ տապալումներին, ինչից իշխանությունը անընդհատ նյարդանանում է, թե ինչու է մեր հետ այսպիսի բան տեղի ունենում։ Եվ մի բան էլ նաև ասեմ, որը ըստ էության նաև մեր մյուս գործընկերու հարցի հետ ուղիղ առնչվում էր, դուք նկատել եք երևի, նաև խորհրդանում դա արտահայտվեց այդ վերջին քննարկումներին, նյարդային ջղաձգումները, որ արտահայտում է իշխանության տարբեր դեմքերի մոտ։ Հատկապես, երբ որ դու փաստարկված խոսք ես ներկայացում, հատկապես, երբ որ դու պատրում ես նրա իրական դեմքը, այն կեղծիկները, որոնք ցույց են տալիս, սա նրանից է, որովհետև իրանք հասկանում են, որ հանրությանը կամ հանրության մեծամասնությունը չեն կարողանում համոզել իրականում, թե այս պրոցեսում իրանք ինչ են այդպես վարում, դրա համար հիմա մի փուլում կորոշեն, որ ընդդիմադիրների վրա մի շոու բանկ փաթաթենք, ինչ-որ չէ, չկա, Ռուսաստանի ֆակտորը կա։ Երրորդը կան կասեն, լավ, եթե սա էլ չի աշխատում, սկսեն մասսայական ձերբակալությունները, կալանավորումները, ինչպես իրականության մեջ դուք ինքներդ տեսել եք, եւ այս պահին էլ բանտերում 5 քաղ բանտար կյալ կա, եւ սա մի դրսեւորում է, մեկն է սա եղել։ Շնորհակալություն։ Պարոն Աբրամյան, այսինքն դուք ամեն դեպքում ձեր ասածը նշանակում է, որ դուք ամեն դեպքում հակված եք կարծելու, որ իշխանությունը առանց այդ հիմքերը ֆիքսելու այդ տարածքները կվերադարձնի Ադրբեջանի։ Գիտեք, այս իրավիճակում ես չեմ ներկայացնում իմ վերլուծությունները, ես ներկայացնում եմ այն փաստերը, որոնք հնչեցվել են իշխանությունների կողմից։ Այսինքն այն բառապաշարը, այն ռետորաբանությունը, որը օգտագործում է Նիկոլ Փաշինյանը, նրա բազմաթիվ թիմակիցները հիմնավորելու այդ զիջումները, եւ ըստ էության դելիմիտացիա դեմարկացիայի բացակայության պայմաններում, որը եւս իրենց նշանակած փոխվարչապետի գրասենյակն է հայտարարում, այսինքն ինքնին փաստերն են ցույց տալիս, որ այս իրականության մեջ այն ինչ որ իրենք են խոսում, դա ուղղակի միակողմանի զիջումն է։ Իդեպ այդ իրավական կետերի մասին, որ դուք ասում եք, դրանք Ադրբեջանի հետ համաձայնեցված չեն։ Հիմա, եթե չկա համաձայնեցված իրավական փաստաթղթեր կամ բազան, որի վրա պետք է իրականացվի, չկան համաձայնեցված քարտեզներ, ինչի մասին է խոսքը, ինչի նկատմամբ պետք է հասարակությունը կամ քաղաքացին վստահություն ունենա։ Եվ երկրորդը, դրա մասին խոսում է մի իշխանություն, ով
ճիշտ 1 տարի առաջ այս օրերին ասում էր, գիտեք, ադրբեջանցիներն եկել են այո, նստել են մեր տեղ գյուղի հատվածում, ասում էր, բայց մենք բանակցում ենք, որպեսզի դա հետ բերեն։ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս, ի՞նչ է տեսել քաղաքացին։ Բնական է, չէ՞, որ ընդդիմությունը ասի կամ չասի, քաղաքացին ինքը նայում է եւ նվազագույն ձևով վերլուծում է իրավիճակը։ Եվ բնական է, որ այս իրավիճակում էլ որևէ մարդ չի կարող վստահություն ունենալ այն սկզբունքների կամ այն հղումների վրա, որը իշխանությունը ներկայացնում։ Armenia Today-ի խնդրեմ։